Էժան սափրիչը թանկ կսափրի։ Բուլղարական ժողովրդական հեքիաթ։ Պատահում է այնպես, որ մի պանդոկում միաժամանակ 20 խորամանկ է հավաքվում։ Նստում են սրանք պանդոկի գինետանն ու սկսում իրար խաբել ու խորամանկել։ Խփում են, մինչև նրանցից ամենատարիքովը, որը հայտնի ժլատ էր, ասում է. «Խոսք ու զրույցին, տղաներ, վերջ չկա։ Դուք գիտեք, որ վաղը կիրակի է։ Եկեք մի սափրիչ կանչենք, թող բոլորիս հերթով սափրի։ Այդպես ավելի էժան կնստի»։ «Ես ինքս Վարսավիր եմ», ձայն է տալիս ամենաերիտասարդ խորամանկը, որը լռել էր մինչ այդ։ «Էլ ուրիշի մի փնտրեք»։ «Մարդագլուխ ինչքան ես վերցնելու», հարցնում է ժլատ ծերունին։ «Դե մի լև կտակ բավական է, այդքան որ ձրի չլինի»։ «Թանկ ես ասում»։ «Ես աղքատ մարդ եմ, բայց որ ասում եք թանկ է, կզիջեմ։ Այսօր մի 10 լևի ծախս եմ արել այստեղ։ Գինեպանին այդքան տվեք, հերիք է»։ «Համաձայն ենք», ասում է ժլատը։ «Դե որ այդպես է, թող ամեն մարդ գնա իր սենյակը։ Սափրվելու համար ինչ որ անհրաժեշտ է, կվերցնեմ ու կգամ»։ Երբ ջահել սափրիչը դուրս է գալիս, ժլատ ծերուկը քթի տակ ծիծաղելով ասում է. «Լավ խաբեցինք, բաներնիդ կացեք։ Իսկ հիմա ամեն մեկդ գնացեք ձեր սենյակը»։ Այդ ընթացքում Վարսավիրը պանդոկապանից օճառ, թաս ու տաք ջուր է վերցնում և անցնում գործի։ Նախևառաջ նա գնում է ժլատ ծերուկի սենյակը։ Երեսը, մորուքն ու գլուխը օճառում է և ասում. «Վայ, ածելիս մոռացել եմ, սպասիր գնամ բերեմ»։ Եվ արագ դուրս է գալիս, ծերուկին թողնելով լավ օճառված։ Այսպես նա մտնում է սենյակ առ սենյակ և բոլորին նույն ձևով օճառում։ Հետո թողնում դուրս է գալիս, օճառն էլ մռմռացնող, թե աչքերդ բացես, մռմուռից կմեռնես։ Իսկ սափրիչը չկա ու չկա։ Սպասիր, թե պիտի ածելին բերի ու սափրի երեսդ։ Խորամանկ Վարսավիրը, որպեսզի իրեն չճանաչեն, իր երեսն էլ նույն ձևով օճառում և այդպես սենյակից սենյակ անցնելով բղավում է ամբողջ ձայնով. «Ուր կորավ այդ սափրիչ կոչեցյալը։ Ես դրան ցույց կտամ։ Դա համարձակվի ինձ ձեռք առնել»։ Դուրս են գալիս բոլորն իրենց սենյակներից և ինչ տեսնեն։ Բոլորն էլ օճառի մեջ կորած, փրփուրը ծոցներն է լցվում։ Սկսում են անօգնական կանչել. «Ուր փախավ։ Ուր թաքնվեց այդ անպիտանը։ Ջուր, ջուր, ջուր բերեք։ Վայ, քոռացան աչքերս, ջուր»։ Իսկ ջահել Վարսավիրն ամենից ուժեղն էր բղավում. «Բռնեցեք այդ անպիտանին»։ Հավաքվում են մեծ ու փոքր, լցվում պանդոկի միջանցքը։ Ով տեսնում, ծիծաղից թուլանում է։